չեմ կարողացել ընտրությունը սկատարել իմ սնվորականի թե բժշկության միջև, որոշեցի համատեղել և դառնալ ռազմական բժիշկ։ Կարծում եմ պիտանի զավակ կլինեմ իմ հայրենիքին։ Երկու մասնագիտություն, երկուսն էլ հայրենիքի պաշտպանության համար։ Երևանի պետական բժշկական համալսարանի ռազմաբժշկական ֆակուլտետում սովորող Հայկը նպատակ ունի վիրաբույժ դառնալ և նպաստել մեր բանակի բժշկական ճակատի զարգացմանը։ Ինչ հատ է դուր գալի այստեղ սովորելը, կազմակերպված, պատերազմի ժամանակ ճիշտ բուժօգնություն ցուցաբերել է սովորեցնում։ Այս տարիների ընթացքում մենք վիրահատություններին ենք մասնակցել, տեսնենք ինչպես են բժիշկները շփվում իրենց պացիենտների հետ, նաև ուսումնասիրում ենք ռազմական գործը։ Փորձելու եմ երկու գործն շատ լավ կատարել, և բժշկի, և զինվորականի, և որտեղ էլ հայտնում եմ, փորձելու եմ երկուսն էլ համատեղ եմ և լավագույնը կարողանամ կատարել։ Հայկն արդեն լավագույններից է դեռ կուրսանտական նստարանին։ Գերազանց առաջադիմության շնորհիվ այս տարի կուրսանտ Գեղամյանը դարձել է քառորդյա մարտական գործողությունների հերոսներից Մերուժան Ստեփանյանի անվան կրթաթոշակի համար մրցույթի հաղթող։ Մերուժան Ստեփանյանի մայրը խնդրել էր, որպեսզի նրա անվան կրթաթոշակը հատկացնեն այն կուրսանտին, ով կլինի առավել հոգատար, հայրենասեր, լավ կծառայի և իհարկե կունենա լավ առաջադիմություն, և վերադաս հրամանատարությանն էլ տեսնելով իմ մեջ այդ ամենը, որոշել է ինձ արժանացրել այդ կրթաթոշակին։ Միանշանակ դա էլ ավելի ինձ պարտավորեցնելու, պետք է ավելի լավ սովորեմ, ավելի կարգապա, ավելի հետևողական իմ ծառայությանը, որպեսզի իմ հայրենիքի համար լինեմ արժանի սինծառայող և բժիշկ։ Ռազմաբժիշկ դառնալու ճանապարհին է նաև կուրսանտ Հովանիսյանը։ Հայրը զինվորական է, այս պահին էլ ծառայության մեջ է։ Հոր հետքերով համատեղել է զինվորական կուրսն ու սիրելի մասնագիտությունը։ Ծնվել եմ զինվորականի ընտանիքում, մանկուց այդ զինվորականի ապրելակերպը տեսել եմ, հարմար եմ դրան ու ինձ կոպիտ ասած հոգեհարազատ այդ ամեն ինչը։ Ընդհանուր դրա հետ մեկտեղ նաև, քանի որ շատ եմ սիրում բժշկական գործը, որոշեցի երկուսը կապել իրար հետ, միանգամից ռազմական բժիշկ դառնալ, որպեսզի համ ին համար օգուտ լինի, համ հեշտ լինի, համ էլ հայրենիքի համար լավ բան անենք։ Նորայրի հպարտությամբ է խոսում ռազմաբժիշկների սխրանքների մասին, որոնց ականատես է եղանք պատերազմների ընթացքում։ Ասում է լավ է սովորում նրանց շարքերը բաց ճակատով համալրելու համար, իսկ թե ինքը բժշկության որ ուղությունն է նախընտրում, դեռ վերջնական չի կողմնորոշվել։ Ճիշտն ասած, այնպես կոնկրետ դեռ չեմ ընտրել, բայց երևի վիրաբուժություն։ Ապակա ռազմաբժիշկները բացի բուն մասնագիտական առարկաներն ուսումնասիրելուց պետք է գերազանց տիրապետեն նաև զինվորականի գործին։ Եվ սա միանգամայն բնական է, քանի որ հրաման կատարելու և կյանք փրկելու իրենց առաքելությունն իրականացնելու են ինչպես հոսպիտալներում, այնպես էլ առաջնակցում։ Ուսումնասիրում ենք տեղանքով, որպեսզի հետագայում քարտեզի վրա պլաններ գծենք մեր հետագա անելիքների համար։ Ես արդեն ավարտած եմ, դիպլոմավորված բժիշկ եմ, ինտերնատորայում եմ սովորում։ Դավիթն էլ բժիշկների ընտանիքից է, զինվորականի ու Հիպոկրատի երդմանը հավատարիմ, շուտով կզորակոչվի ծառայության և կհամալրի բժիշկների շարքը, ասում է, գիտակցում է այն մեծ պատասխանատվությունը, որը դրվելու է իր ուսերին։ Հաջորդ տարվանից ես արդեն ծառայելու եմ զորքերում և ամբողջովին պատրաստ եմ անցնել իմ ծառայությանը։ Այս մասնակցության շնորհիվ ես կարող եմ համ բժշկական, համ մարտական պարտքս կատարել հայրենիքիս առջև և կլինեմ արժանապատիվ քաղաքացի իմ հայրենիքի համար։ Ռազմաբժշկական ֆակուլտետը տարիներ շարունակ ապահովում է զինված ուժերի բժիշկների համալրման գործընթացը։ Ֆակուլտետը մշտապես որդեգրում և զարգացնում է կրթության ժամանակակից մոտեցումներ և մրցունակ պլատֆորմ ստեղծում դիմորդների համար, սոցիալական երաշխիքներ տրամադրում։ Դասախոսական կազմն ու սպաներն էլ ջանք ու եռանդ չեն խնայում, որպեսզի այստեղ ոտք դնող յուրաքանչյուր կուրսանտ դառնա հայրենիքին արժանի ռազմաբժիշկ, հավատարիմ և զինվորական երդմանը և Հիպոկրատի։ Լաուրա Մամյան, Ռուբեն Մնացականյան, Զինուշ,